Տեսեք, բողոքի ակցիաների հետ կապված նախ այսպես մեջ վերում անեմ, սա ուրեմն ունենալա իր դրական էֆեկտը, այսինքն մենք միջազգային հանրությանը, հա, նաև Ամերիկայի միացյալ նահանգներին եւ մնացյալ այլ միջազգային ամենաբարձր ամբիոններին բարձրացնում ենք Արցախի ձայնը, որ մենք համաձայն չենք այս վարվող քաղաքականությանը, այս օրակարգին, որ Արցախը օրինակ, տեսեք, 7 ամիս է բլոկադայի մեջ, շրջափակման մեջ։ Փաստացի 120,000 արցախցիներ այսօր գտնվում են ճգնաժամի եզրին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, երբ որ ուզում է, երբ ցանկանում է, գազը կտրում է, լույսը կտրում է ժորդին, դժվար կացան մեջ է մնում, այստեղ էլ խաղաղության կոչեր ու քարոզներ են։ Տեսեք, այսպես մենք մեր բողոքի ակցիան ենք, հա, բարձրացնում, որպեսզի ապացուցենք, դեմ ենք այս վարվող քաղաքականությանը։ Դեռ 90-ականներից մինչ այսօր եկեք հաշվի առնենք, թե որքան նահատակներ ա եղել հանուն Արցախի, հանուն այսօրվա պետականության, հանուն անկախության, ու մենք հանուն այդ նահատակների պետք ա մենք պայքարենք, այսինքն մեր պայքարը անկասելի ա։ Հիմա ինչ վերաբերվում ա իմ Արցախից Հայաստան տեղափոխելու, 2020 թվականի չարաբաստիկ նոյեմբերի 9-ից հետո պատերազմի ավարտից հետո տեղափոխվեցինք մայրաքաղաք Երևան, ու տեսեք, ինձ համար ցավ էր ոչ միայն Շուշիի անկոմը, այլ նաև այն տղաների, որոնք նահատակվեցին, ու մենք տեսնում ենք, որ հանուն ինչի նահատակվեցին, որպեսզի մենք ունենանք անկախ պետություն, Արցախի հանրապետություն, բայց փաստացի դեֆակտո մենք այսօր այլ իրավիճակում ենք հայտնվել։ Շատ դժվար կացության մեջ է Արցախի հանրապետությունը, շատ դժվար կացությունը նաև ինչու՞ չէ Հայաստանի հանրապետությունում, պետք է պայքարենք, պետք է հայ ժողովուրդը իր միասնական կենսական պայքարի միջոցով ընդվզի, դուրս գա փողոց, իր ոչը ասի բոլոր միջազգային ամենաբարձր կարուսներին, այսինքն տեսեք, մի իրավիճակ ա ստեղծվել, որ ինչ որ մարդիկ միջազգային ամենաբարձր ասիաններից ինչ ասում են, որ մենք բերել ենք մեր ժողովրդի ազատ կամքը, ցանկությունը, բայց այդ ժողովուրդը ինչ էր ուզում, արդյոք այդ ժողովուրդը ուզում էր, որ 5000 զինվոր նահատակվի, նկատի ունեք Հայաստանի պետքաբարի, այո, ինչ էր ուզում ժողովուրդը, որ Արցախը ճանաչվի անկախ, ինչպես իրենք են նշում, Ադրբեջանի մաս, ժողովուրդը այլ էր, ժողովրդի հույսերը, նպատակները, երազանքները բոլորովին այլ էին, այսինքն ժողովուրդը պատկերացնում էր մի պետություն, մի արարող, կերտող ժողովուրդ, մի պետականություն, միասնական պայքարի հավաքական ուժի շնորհիվ, բայց մենք ստացանք բոլորովին այլ, հա, այսինքն հրահրվեց դավադրաբար 44 օրյա պատերազմը, 44 օրյա պատերազմից հետո եւ մինչ օրս էլ տարածքներ են զիջվում Ադրբեջանին, հա, այսինքն ես սա չեմ ասում ոչ միայն Արցախի քաղաքացի, արցախցի, այլ ես ասում եմ որպես հայ, որը մտահոգված է իր վաղվա օրվա, երկրի վաղվա օրվա կենսական կարևոր խնդրով, իսկ մենք մեր խնդիրը հիմա որն է, պահպանենք այն, ինչ որ, որ այն 5000 մեր եղբայրները, ովքեր որ նահատակվեցին հանուն Արցախի անկախության, ասենք իրանք ինչ էին, իրանք ինչի համար զոհվեցին, զոհվեցին նրա համար, որ մենք ունենանք պետականություն, Արցախի հանրապետություն, եթե մենք մտածենք այդ քաղաքականության, որ Արցախը տանք, Երևանում լավ ապրենք, մենք էստեղ առնչվելու ենք բոլորովին այլ խնդիրների հետ, այսինքն
Արցախում լինելու է ցեղասպանական բնույթի գործողություններ, ինչպես որ եղավ Բաքվում, Սումգայիթում, այսինքն նույն այդ Բաքվի Սումգայիթի ջարդերն ակրկնվելու, եւ այստեղ որ կոչեր են անում խաղաղություն 29800 քառակուսի կիլոմետրի վրա, դա արդեն շեշտված իրանց թիվն է, ես մեծ ցավ եմ ապրում, ժողովրդին միշտ ես ասում եմ, Արցախի վերաբերյալ ստորագրահ հավաքին էլ, երբ որ ես կամավորական դիմումներով մասնակցում, ժողովրդին ասեմ, ժողովուրդ, տեսեք, մենք հայտնվել ենք մի իրավիճակում, որ ես, տեսեք, տուն կորցրել եմ, ծնող կորցրել եմ պատերազմի ժամանակ, չեմ ուզում, հիմա այն ինչ որ կա, գոնե դա պահպանի իր հայկական դարքավիճակը, այսինքն մենք այդ քաղաքականությամբ ենք ուզում շարժենք, որ պետականություն կերտենք, ժողովուրդը ունենա իր տունը, իր պետությունը, որտեղ կարարի կզարգացնի ու սերունդներին մենք ասելու բան կունենանք, հիմա մենք որ այսպես նայենք ու շարժվենք սրանց հետ վարած պոլիտիկա, մենք ժողովուրդը, մեր հետագա սերունդները ինչ են հարցրել, օրինակ ինձ հարցրել են, պա, բա դու որտեղ էիր, որ իմ երկիրը X մարդիկ որոշեցին մասերի բաժանել ու դու ինչ էիր անում այդ ժամանակ, հարցը ես ինչ պիտի պատասխանեմ, ես պիտի ասեմ, որ գիտես, ես վախենում էի, որովհետև ես աշխատում էի պետական համակարգում, ինձ ասում են դուրս մի արի, աշխատանքից կզրկվես, այդ քաղաքականությունը անընդունելի է սկզբանե, մենք եթե այսօր մտածենք, գիտես, աշխատանքը կորցնեմ, պետություն եմ կորցնում, իսկ աշխատանքը էլի կարամ, ցանկացած տեղ, ցանկացած բնակավարում, բայց պետություն միասնական հավաքական պայքարի միջոցով շատ դժվար է կերտելը, ու ես չգիտեմ, իմ պայքարն է, որ Արցախը ստանա այն կարգավիճակը, ինչի համար, որ մենք 30 տարի պայքարում ենք։ Դուք խնդրում եմ ասեք, թե պատերազմի օրերին երբ եք Շուշիից դուրս եկել, առհասարակ այդ ժամանակ ինչ եք տեսել այնտեղ։ Տեսեք, նոյեմբերի 9-ին, երբ որ ստորագրվեց, ես քիչ առաջ շեշտեցի։ Դրանից առաջ եղել եմ հոկտեմբերի 27-ին, դե ես որպես բուժակ, բժշկական մասնակցությունից, իմ կամավորությունն է ցուցաբերում մարտի դաշտում, ու ես տեսեք, տեսել եմ այն ամենը, ինչ որ չէի ցանկանա, ցանկացած ոգի տեսնել, տեսել եմ այն ցավը, այն իմ ազգի ցավը, որ թշնամուն անգամ անցանկանալի էր։ Այո, միանշանակ, որովհետև տեսեք, բազմիցս կոչեր էր անում, հաղթելու ենք, վստահ եղեք, հաղթելու ենք, բայց մենք պարտության քրոնիկան տեսանք, ես լիահույս կարծիք էի հայտնում, որ մենք իրանց հետ չունենք հաղթանակ, չենք կարող, այսինքն մեր ուժերը չեր ներում իրենց հետ հաղթանակ կերտել, այսինքն մի մարդ, որ բանակում չի ծառայել, մի մարդ, որ զինվորի արժեքը չի հասկանում, չի պատկերացնում, քաղաքացուն վախի մթնոլորտի մեջ, ապա ես ինչպես վստահ լինեմ, որ մենք կարող ենք արցախյան շարժմանը հաղթանակ տանել ու հաղթանակ կերտել։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, որտեղ կարող եմ տեսնել։